Բարև ձեզ։ Մի հարց կարելի է։ Այո, խնդրեմ։ Փոքր ժամանակ ինչ եք երազել դառնալ։ Նկարի չեմ երազել դառնալ։ Իսկ հիմա իրականացել է ձեր երազանքը։ Այո, ինչ որ չափով իրականացել է, քան որ հիմա էլ եմ ստեղծագործում, նկարում, կարելի ասել, ուղղակի ներկայիս տեխնոլոգիաներն եմ օգտագործում, կիրառում AI եւ գրաֆիկական համակարգչային ծրագրերը։ Հիմնադրել եմ Coordinate Studio-ն, դեպք կարող եք հետևել իմ աշխատանքներին Instagram-ում։ Մի խոսքով կարելի ասել, որ իրականացել է։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ամտիր։ Ձեզ մի հարց կարելի է։ Համեցեք։ Փոքր ժամանակ ինչ եք երազել դառնել։ Աստղագետ։ Աստղագետ։ Այո։ Իսկ դարձել եք, իրականացել եք ձեր։ Ոչ։ Իսկ հիմա։ Հիմա ինչ։ Հիմա ով եք մասնագիտությամբ։ Լուսանկարիչ։ В детстве я мечтал стать, наверное, космонавтом. О, классно. А сейчас, получается, я своего рода тоже космонавт. Я борьбой занимаюсь. Да. Тоже летаем, падаем, бросаем. Своего рода тоже космонавт. Да. Вообще, мне кажется, в детстве я хотела стать всем, кем угодно. И сейчас я работаю с детьми, и, наверное, самая лучшая фраза, цитата, которую я когда-либо слышала на своей работе, это «Все мы родом из детства». Это вот, как бы, скажем, предисловие к вот, моему рассказу, потому что я считаю, что очень правильно выбирать свою профессию по тому, кем ты хотел стать в детстве. Потому что в детстве мы еще мы чисты, мы смотрим на свою профессию, на свою жизнь, в принципе, по сердцу, а не по уму, как вот мы думаем, там, заработать, стать успешными. А здесь именно желание. Итак, в детстве я хотела стать ветеринаром, я хотела стать космонавтом, я хотела стать певицей, артисткой, актрисой, я хотела стать... Ну, тут, наверное, самые основные. Больше не вспомню. Сейчас я еще пока учусь и параллельно работаю. То есть это больше как опыт мой, хобби. Сейчас я работаю с детишками, устраиваю праздники. Работаю также вожатой в детском лагере. И еще, можно сказать, коллеги. Работаю на нашем местном телевидении в России. Телеведущей и корреспондентом. Классно. Փոքր տարիքից մոդել եմ երազել դառնալ ու դարձել եմ, հասել եմ երազանքիս. Դերասանուհի երևի։ Հա։ Իսկ դուք։ Ես եմ դերասանուհի։ Ինչո՞ւ։ Դա քերքիրը դուք։ Մրիշկուհի։ Մրիշկուհի։ Շատ բարի, իսկ հիմա ով եք մասնագիտությամբ։ Мама в декрете. Իստեղ ես եմ նույնը։ Մամա, դուք ի՞նչ չեմ աշխատում։ Շատ բարի։ Դուք ել եք մայրիկ։ Մայրիկի մո վարսավիր։ Եթե հնարավորություն ունենայիք ճանապարհորդել ժամանակի մեջ ու փոխել ամեն ինչ, կփոխեիք ինչ որ մի բան ձեր կյանքում։ Չէ։ Ամեն ինչ երևի։ Ինչ կփոխեիք։ Երևի ապրելու ստեղը կփոխեի, մասնակցությունս կփոխեի։ Կդառնայիք դերասանուհի։ Հաճույքով։ Շատ բարի։ Իսկ դուք։ Ոչ, ոչ, ոչ։ Փոքր ժամանակ ինչ եք երազել դառնալ։ Փոքր ժամանակ երազել եմ դառնալ բանկի կառավարիչ։ Իսկ հիմա։ Հիմա ծրագրավորող։ Եթե ունենայիք հնարավորություն ժամանակը հետ տալու, ինչ կփոխեիք ձեր կյանքում։ Կդառնայիք բանկի կառավարիչ։ Չէ, երևի։ Այսինքն ամեն ինչ լավ է ձեր կյանքում, ամեն ինչից կոհեք։ Այո։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ, այսքան։ Հաջողություն։ Փոքր ժամանակ ինչ եք երազել դառնալ։ Ճարտարապետ։ Իսկ հիմա։ Ճարտարապետ եմ։ Վաո, հարգանքներս։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք յետ գնալ ու փոխել ինչ-որ մի բան, կփոխեիք երազանքս։ Ինչ-որ մի բան ձեր կյանքի։ Չէ, ոչ ոք չի ուզի։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ։ Հաջողություն։ Ինչ եք երազել դառնալ փոքր ժամանակ։ Ой, фарсавиш, фарсавиром я разе дарнал, բայց հիմա այդ ուղությամ մթարապես չեմ աշխատում։ Իսկ հիմա, հիմա որպես մոդել աշխատում եմ մոտ 9 տարի այս ոլորտում։ Իսկ եթե ունենայիք հնարավորություն հետ գնալ ու ինչ-որ մի բան փոխել ժամանակի մեջ, կփոխեիք ինչ-որ մի բան։ Կարծում եմ չէ, որովհետև դժվարությամբ եմ ես այս մասնագիտությանը, այսպես ասած, հասել։ Շատ ոլորտներում ինձ փորձել եմ, ոչ միտեղ
չեմ գտե իմը, ավելի շատ մոդելային ոլորտն է իմը, Վարշավիր, ինձ թվում է, որ հետ գնայ չէ, ուսում այդքան էլ իմը չի։ Իսկ դուք սիրում եք ձեր մասնագիտությունը։ Այո, շատ եմ սիրում, եթե չսիրեի, 9 տարի մոտավորապես ես ոլորտում չէի լինի, շատ եմ սիրում։ Սովոր է սխալները հին ու նոր են ճանապարհը դիեզերք է անսահման Թող որ կյանքը ակնթարթ է խենթ կատակ է կամ հեքիաթ է եւ աստծո սիրո պարգև է հավիտյան Թող աշխարհում ամեն ինչ կրկնվում թող մեր ներքան անցյալում որոշվում մենք դարիճան փորձ ենք Վարքյանի արքա Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք Եվ մեր աշնանցի ածան անցնում ենք Մեր հոգու կտակն է ապագան Թող մեր տարը անկատարը Ամբողջ խները խելագար են Իսկ անհատը արեղծված է մնացել Թող մեր տարը կամակորը Թող տակարը, թող հեզորը Երկնքի փոքրի գաղտնիքը հարասներ Թող աշխարում ամեն ինչ կրկնվում է Թող մեր ներքան անցյալում որոշվում է Մենք դարիճան փորթ ենք Վարդյանի արքա Մենք մեր գարնան համբույրները հիշում ենք Եվ մեր աշանցի ածանը անցնում ենք Մեր հոգու կտակն է ապագան Չատել է, թող անմեղ է, կամահեղ է, ծանկության և նահատակ է, և դահիշ Մետ դեմի ճնչին անցորդ է, հարազար է, անցանոտ է, և առաշկ է, ինչպես կյանքը և ոգին Թող աշխարում ամեն ինչ կրկնվում է, թող մեր ներկան անցյալում որոշվում է Մենք դարիճան փորթ ենք Վարգյանի
արքա Մենք մեր գարնանան բույները հիշում ենք Եվ մեր աշխանցի արձանը անցնում ենք Մեր հոտուկը դակրը ապագան Թող աշխարում ամեն ինչ կրկնվում է Թող մեր ներկան անցյալում որոշվում է Մենք նարիճան բորդ են բարդյանի արքա Մենք մեր գարնանան բույները հիշում ենք Եվ մեր աշխանցի արձան